Mikichel? Açkez panam? Mikichel? Panam? Maral jan, bat! Jack, ur enk? Մեր նոր բնակարանն ենք։ Oh my god, no way, օքի սիրավ։ Որ ամուսնանանք, այստեղ ենք ապրելու։ Ախ, հրեշտակս, I love you so much։ Ախ, Երանի, երբ պիտի ծանոթանամ ընտանիքիդ հետ, Սենդի։ Իմ ընտանիքի հետ։ Հա։ Շամպայն խմես։ Շամպայնը կխմեմ։ Բայց Երանի օրը կա, ինձ իբրես աչքերս կոց այսպես, ասես մարալ, et voilà, surprise, ընտանիքս է։ Voilà, նենց էլ surprise կլնես դու, օ, yeah։ Հա։ Բայց ինչպես որ ասում են, շատ մի սիրի, ատել կա, շատ մի ատի, սիրել կա։ Ամովս, ասխենտություններուդ համար արդեն քեզի սիրեցի։ Դու ով ես? Ես ստեղ ապրում եմ։ Իսկ դու ով ես? Ես Ջակին ընկերուհին եմ։ Հակոբի? Հակոբ? Հակյան, վայ, դու ստեղ ինչ ես անում? Ջակ ով է? Հանգիս, կյանք ճան, իմ քուրը սա։ Հա, չէիր ասաց քույր ունիս։ Ժամանակ չեղավ։ Հարցի չպատասխանեցիր, դու ստեղ ինչ ես անում? Մասիսի հետ եմ կռվել, շատ նեղված եմ, ասիսի գամ ստեղ երկու ամիս մնամ, խելքս գլուխս հավաքեմ, նոր մեկին չարեմ։ Մի րոպե, բալարին քեզ որտեղից։ Մաման ատև է, ոնց որտեղից։ Լսի, դու չես ուզում իմանաս, թե ինչ է Մասիսի հետ կռվել։ Ինչ այդ նույն պատճառը չէ, ինչ որ Աբերտի, Ռոբերտի, Ժիլբերտի մեկ էլ Հաքինի հետ էր կռվել։ Whatever։ Հա, հինգերորդն էլ կար։ Նա այդքան ուզենա իմանալ, մեր տունից 10 մալ հերրու բնակարան չի առնի։ Ջակ, Ջակ, կարծեմ ավելի լավ է ես երթամ հանգիստ։ Օ, Նոքյան ջան, հեսա ինքնա գնալու։ Հա։ Ես եմ գնա։ Անկերոջս հետ կռված, սիրտս կոտրված, հուսախապ եղած, երազանքներս ջարդը փշուր եղած, իմ հարազատ եղբայրը ասմատանից դուրս արի։ Գնամ անտերու դուս, սենց լքված, սրտնեղված։ Անկերոջս հետ կռված։ Կոկորտիլոզի հարցումներ են։ Հա։ Ուհը։ Ատենցա։ Յապ։ Լսի, ինքը քեզ ասելա, որ իրա ձախ ոտի վրա ընդամենը 4 հատ մատ ունի։ Ինչ։ Անի։ Այդ մեկ զրա։ Ինքը ասելա, որ քունի չունի մի հատ ոչ կա ունի։ Ինչ։ Անի։ Այդ ի՞նչ ես ասե։ 2 զրա։ Արես ATM քարտը դել հետ վերցրու չի աշխատում։ Էս իմ ATM քարտն է։ Ահա, կոդն է կփոխես։ 3 անգամ 300 դոլարից ավել չեն թողնում վերցնես։ Այդ է 3 զրա։ Անի։ Տա-տա։ Ջակ։ Ջակ։ Հաճի սոքիս հետս անգեղծ եղի։ Մարաջանին քրոջս դժվարությունները ու սխալ ընտրությունները չպետք է մեր կյանքի սերին խանգարի։ I love you, Jack. I love you too. Մամ, դու ստեղ ինչ ես անում։ Ամոթ քեզ, Jack, ես քեզանից չէի սպասում։ Մամա դե։ Այո, Jack-ի մաման եմ։ Այն մաման, որի զանգերին արդեն 5 օր է չի պատասխանում։ Վստա, մամա դե։ Մամ ջան, տեքստ եմ արել, սաղորը միտինգների մեջ եմ եղել։ Վայ ջակ, հորդ մեռնելուց հետո էլ առաջվա տղան չես։ Այ, հայրդ մահացած է։ Չէ, հա, բաժանվել են։ Բայց իմ համար մեռածի հաշիվ է։ Բայց, բարև ձեզ, ես Մարալն եմ։ Բարև։ Դու նոր real estate-ի agent-ն ես։ Նո, մամ ջան, իմ ընկերուհին է։ Բայց դալարն ինչ եղավ։ Դալարով է։ Ես քոնդոյի real estate agent-ն ա։ Ինքը չէ քո ընկերուհին։ Դու ընկերուհին ես ես։ Նո, ինձ մնա քոնդոներն էր ցույց տալիս։ Հմ, ապրես, բայց դա տարք քոնդոներ։ Oh my god։ Տներ։ Մամ, իզուր չէր որ պապան քեզանից, բայց Մամ ջան, ուզում եմ մնա ավելովը բան չասեմ։ Դալար ջան։ Մարալ։ Whatever։ 25 տարի ապրեցի այդ մարդու հետ։ Մի անգամ կյանքիս մեջ որոշել չի գնամ քրուզ։ Գալի տեսնում եմ ինչ։ Տունս ֆոլկլոժերա գնացել։ Բանկիս մեջ մի հատ, մի կոպեկ փող չկա։ Մարդս էլ չկա, այդի։ Որովհետև գամբլինգ է իր անում։ Ինչ ունեն, չունեն կորցրի։ Oh my god, I'm so sorry, գնամ ցևով մոգնել։ Հա, կյանքս։ Արի այս շաբաթ գնանք Վեգաս։ Մամ, լավ, արդեն հերիք է ապրել։ Բայց ջակ, ասում եմ գնանք Վեգաս, որ իրար հետ ամուսնանանք։ Մի վարկյան։
ամուսնանում, որ ես հրավիրված չեմ? Արի, արի ամբախտ մորքուր, արի տես ես մեր ջակը ինչ դալ առաջարել։ Oh my god! Ես ջակի Անուշիկ Անուշ քերակիննա, իսկ դու ով ես? Տեսնեմ, նախկինում ամուսնացածս եղե, ծնողներիդ բաժանված են, տուն, տեղ, կրտություն, երեխա կարող ես ունենաս? Excuse me? Jack, I really don't know. Մի բաժակ ջուր բեր։ Հավայ։ Դալար ջան։ Մարալ։ Whatever, լսի։ Ես մեր ջակը հոգեկան հիվանդը։ Ինչ? Փող չի սիրում։ Լսի, ինչ տեսնում ա շոշափումը համարը բոլորովին կարևորություն չունի։ Բայց ադի հոգեկան հիվանդը չունեն։ Ինչ որ չի տեսնում, բայց զգում ա, էտ ա իր համար կարևոր։ Բոլորին օգնում ա։ Բայց ադի գա լավ բան չէ։ Ոչ, էտ մենակ իրան ա դուր գալի, մեզ դուր չի գալի։ Չեմ ասկնա։ Shut up, shut up, փչացած մեկը, զսում եմ քեզանից, գրողը տանի քեզ, սատանա, սատանա։ Հայքիս, դեղերի ժամանակնա։ Մերնես, մերնես, ամենդ մերնեք, թակած ունեմ ես երկրի վրա, թակած ունեմ ես կյանքի վրա, սատանա, բոլշիտ, բոլշիտ, սատանա, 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 սատանա։ Վախենաս, կյանք ճան, մի երկու անգամ ծովում խեղտվել ա։ Ճակ, ինձի չսիրոսանք ընտանիք ունիս։ Ժամանակ չեղավ։ Դալար ջան։ Մարան։ Whatever, ես մեր ճակին տեսնում ես, ես իրա կանանչ աչուկներով, ես իրա լոշտակ ականջներով, բուջուր երեխայր տրուսիկով վազում էր փողոցը, աղջիկներով սուս լոշունին տրորում իրա թուշիկների։ Բայց չեմ անում, ինչ է լավ, մեծացավ, սենց քարասիր տղա դարձավ։ Էլ մի ասա, ավել լավ էր իրա փոխարեն երկու հատ աղջիկ ունենայի։ Այ մար, դուք իմ կյանքից ինչ եք ուզում, կլնի ձեր քաշեք, պլիզ։ Ջակ, մամետ ուզում է թա Վեգաս փող ա պետք։ Ոհ, հետո մենակ մամա։ Այքուր, ես ու չեմ թոնի, որ դու մենդակ է թա։ Լավ, ինչքան ա պետք, ար, մեր պար։ Ջակ ջան, դու միան հանգստացի, մենք ճանապարին կհաշվենք։ Ջակ, դու մեր աչքի լույսն ես, դու մեր ընտանիքի պարծանքն ես, բա որ մենք ես չունենոնք ինչ ենք անելու։ Չուլ։ Շարապ, շարապ, պճատացի մեկ է, զսում եմ կեզանիք, գրող տանի էր եսը, սատանա, սատանա։ Ջակ, ինչ կգա դարվի հոս։ Մարաջան, դու ինձի պետք է հավատաս։ Ոգես կհավատամ, ճշմարիտ կհավատամ։ Ես այդ նույն տղան եմ, որ քեզ աշխարի չափ եմ սիրում։ Ոգես հավատա, ես ալ գսիրեմ քեզի, բայց… Նայ, քեզ խոսք եմ տալիս, որ մեր կյանքում էլ խանգարող չի լինելու։ Խանգարում ես է, Գագո ջան, խանգարում ես։ Արա, մարդու օրը հարամ ես անում, հասկացան քեզ փող ենք պար։ Բացո, չի նշանակում երեխեն պետք iPhone չունենա։ Ես պետք է ավտո չքշեմ, տո տանս մեբելը չփոխեմ։ Լավ ես մեսեջս առնես զանգի։ Յա։ Ջակ։ Հոպար։ Իս դու։ Ես այսօր Մարալ Թալար շվարեր եմ չեմ գիտեմ։ Մարալս ա, Մարալս։ Ինչ կապ ունի, կարևորը Ջակի ընտրությունը լավն ա։ Յո։ Յա, եկա։ Հանա մի րոպե։ Սովա առանց ինձ ընտրություն արել, ասեք, ասեք, ա։ Կարին, դու ստեղ ինչ ես անում։ Կարին նովե։ Բարի ստեր միատ։ Ես մազը տեքստենշն ա։ What? Քիտը դզված ա։ Excuse me? 100% դզված ա։ Անցի, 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 Ջակ, ապեր, ասա։ Իսի է մի գիշերվա համարա կամ ուզում ես տուն տանես, ախ։ Ներողջուն։ Նո, Մարալ ջան, ես այդպես տղա չեմ։ Այո, Ջակիս նման անող, դնող, էփող, թափով, բոյով, բուսատովն ես լավ ջիգերով տղա չկա մեր ցեղում։ Յա, յա, այս Ջակը մեր ընտանիքի կանաչ աչքով կազանովանա։ Ախ, ցավը տանեմ, ապեր, ցավը տանեմ։ Մերսի Կարին ջան։ Այ լսի հա, ընկերուհիներս բոլորը Ջակի համար գժված հերթ են կանաց։ Մի մտահոգվի։ Յո։ Չմտահոգ մեզ։ Հոպարն ասել ա, Ջակիս հարսանիքի բոլոր ծախսերը ես տղու վրա ա։ Thank you, Հոպար։ Այն օրը որ ես լոտոն շահ եմ։ Sorry, ha, բայց այս փուչիկները քո։ Ես ասկի ավելի անարքանք չեմ գնարում ցունիլ։ I'm going to be leaving. Bro, I said I was sorry, man. Մհարաջան, it's okay, it's okay, just calm down. Ապեր,
ապեր հանգստացի հա աղբորդպես, թող գնա քեզ ուզող շատ կա։ Հա, իմ կյանքից ինչ եք ուզում։ Ինչ պետք ուզենք ջակ ջան քո կյանքից, մամա զանգեց ասես տուն եք, արե ասի գամ տենակ ինչ փակ ծակակը բացեմ, էլի։ Փոփար, ինչքան փողա պետք։ 7530, միչև ես իմ ծակերը փակեմ։ 7500։ 30։ Մի րոպե մարհալ ջան, կարին, իսկ քեզ ինչա պետք։ Co-signer ու credit հապետ, այդքան բան։ Oh my god, oh my god! Միրովե, Մարաջան, կարին humor me, ինչի համարապետ։ Oh dude, okay. Alright, so high school-ից college գնացի, college-ից համասարան, երկուսին էլ փակեին, so check this, manicure-ի սալոն եմ բացելու։ Boom! I can't believe this, check! Միրովե, Մարաջան, it's okay, just calm down. Hopper, love, քեզ ինչի համարապետ։ Ah, Jack Jan. Ջակ ջան, աստղիկից սպիտ 16, ասեցի մի հատը նես ծնունդանեմ, նես ծնունդանեմ, որ սաղ լոսը, լոսը մի տարի խոսա։ Oh my god, are you serious? Մի ռոպե, Մարալ ջան, հալա մի ռոպե, հալա, ավելի, արա! Ավելի, յա! Ջակ, հաջիս մեկ կոնգանցնիս։ Լավ աղջիկա բայց, it's okay. ATM-ի քարտեր ուզող քույրը մեկ կոմեն, խաղամոլ մայրը միս կոմեն, հայոյող քերագինը միս կոմեն, իսկ հիմա դուք, Ինչպես կուզեք մարդկանց անարգել իրենց դունը մտնել եւ փող վանչել, հա? Մեկը դալ աստան դունը չեք ոտ կոխեր, առանց նուր դալու հասկացակ, դուրս! Ապեր, ապեր է սաղը ռեքորդ եմ արել, ապեր! Դուրսսի! Ճակ, ճակ, I'm so sorry, baby, I don't... Մարալ? I love you!